կկատարեն առևտուր, հողի, ցուլը ինչպես գիտեք առևտուրն է, ռեսուրսներն են գումարներն են, հուսանք որ մեզ համար այդքան ցավոք չլինի, այնտեղ կորոշվի հարցը եւ Արցախի եւ Հայաստանի անբարենպաստ դիրքեր Արցախի լուսնի հետ հնարավոր է այդ ժամանակ ճանապարհը բացեն, բայց հնարավոր է միակողմանի լինի, որտեղ Սատուրնը ձկների կենթանակերպում այն կարծես հայաթափման վտանգ կա այդ դիրքավորման մեջ։ Դրական տարի է ջրի եւ հողի ազդեցության տակ ծնվածների համար, նշեմ, այդ ծեղջուր, ցուլ, կույս դրանք։ Նոր տարի մենք սկսել ենք նոր տենդենսներով, նոր մեծ հնարավորություններով։ Ճակատագրական այդ իրադարձությունները տեղի են ունենում մանավանդ այն մարդկանց մոտ, որոնք ծվել են հենց ցխավարումների ժամանակ, եւ նաեւ իրենց այս մոտակա ժամանակներ մենք ունենք հոկտեմբերի կեսերին արդեն ցխավարումներ, բարդ իրավիճակներ լինելու։ Երբեմն լինում է, որ քարտեզները ուղակի անփոփոխ են մնում, որտեղ անփոփոխ եւ անկոտրում են լինում այդ քարտեզների տերերը, դրանք կարող են լինել այծեղ ջուր, խոյ, խեցգետին եւ կշեր։ Երբ որ տատիկները այո զբաղվում են սև գործերով, մոգության, իրենց թորնիկների վրա այդ ամենը, եւ ես շատ եմ եղել, երբ որ քարտեզները դիտարկում, հարցնում եմ, մայրական կողմից կա ինչ որ մեկը, որը զբաղվել է մոգությամբ, ասում են այո, մայրական տատիկս եւ նաեւ հայրական տատիկս, այո, այդ անձկները եւ այդ բարդ բացասական ինֆորմացիան հնարավոր է, որ հենց այդ միջոցով փոխանցվի երեխաներին։ Մայրական անձկը ամենավատ, չգիտեմ, խոսքն է, դա չարիք է, մի ասեք ձեր երեխաներին կամ ձեր հարազատներին, կգա մի պահ, երբ դուք ուղակի չեք կարող նրանց ներողություն խնդրել, ուշ կլինի։ Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալել ենք աստղաբան, հոգեբան, խորհրդատու Կարինե Սարգսյանին։ Բարև ձեզ, Տիկին Սարգսյան, շնորհակալ ենք մեր հրավերը չմերժելու եւ մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Նմանապես, սիրելի Էլենա։ Տիկին Սարգսյան, մինչ հա օրակարգային հարցերին առադառնալը, կարծում եմ, թերևս այսօր բոլորիս թիվ 1 հա հուզող խնդիրը Արցախն է, Արցախի մեր հայրենակիցները, եւ ըստ այդու ուզում եմ մեր հաղորդումը սկսենք Արցախով, հա։ Ինչ կանխատեսումներ, ինչ հաշվարկներ ունեք Արցախի հետ կապված, ինչ է սպասվում մեր 120,000 հայրենակիցներին, ովքեր բարի բուն իմաստով սովամահ լինելով, սակայն պայքարում են իրենց հայրենի հողում ապրելու եւ արարելու համար։ Կրկին շնորհակալ եմ տաղավար հրավերելու համար։ Ասա ինֆորմատն է, որտեղ կարող եմ հանգիստ զրուցել եւ իմ մտքերը եւ նաեւ աստղաբանական կանխատեսումները ներկայացնել, սիրելի Լունա։ Ուրեմն, վաղուց լռում եմ Արցախի մասին, մոտ 1 ամիս է, տարբեր հարթակներով գրում են, բայց ժամանակ էր պետք, որպեսզի կողնորոշվեմ, եւ երևի թե ձեր տաղավարում եւ ընդհանուր ովքեր ճանաչում են մեր հետեւորդները, հեռուստադիտողները, գիտեն, որ աստղաբանություն դրանք հաշվարկներ են, եւ հաշվարկների միջոցով կարող ես որոշակի տեղեկատվություն տրամադրել։ Եվ վերջերս ամսի 2-ին էր, 1991 թվականի սեպտեմբերի 2-ին Արցախը այսպես էր ուրեմն նշված, որ Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն է հրճակում, ոչ թե անկախության օրն է, այդտեղ տարաձայնություններ կար քաղաքական այդ հարթակում, եւ հենց ամսի 2-ը շատ կարեւոր է Արցախի համար, հաստորեն 91 թվականին այն կազմավորվել է որպես հանրապետություն, եւ ամեն տարի մարդու ծննդյան, կամ եթե Արցախի հանրապետությունը հրճակվի, յուրաքանչյուր տարի ծննդյան օրը դա այդտեղ քարտեզ է կազմում, սոլյար քարտեզն է, արևային այդ քարտեզն է, որտեղ տարվա տենդենցներն են, այնտեղ արդեն երևում է, թե ինչ կարող է լինել ողջ տարվա ընթացքում, ինչի սպասեն, ինչ խնդիրներ կան, ինչ նորություններ, ինչ հնարավորություններ, եւ այսպիսի մի իրավիճակ, որ ամսի հենց 2-ին Լուսինը գտնում էր խոյի կենթանակերպում, եւ միշտ արդեն մի քանի տարի եւ այս հարթակում եմ 2-3 տարվա ընթացքում իմ ուսումնասիրությունները պարբերաբար ցույց են տվել, որ երբ որ ադրբեջանական կողմը ագրեսիվ գործողությունների է դիմում, ապա Լուսինը լինում է խոյի կենթանակերպում։ Խոյը, գիտեք, ամենակռվարար ագրեսիվ բացասական դրսևորումները դրանք են Լուսնախոյի կենթանակերպում, եւ իմ կանխատեսումներում նշել էի մի քանի օր առաջ,
առաջ, չնայածապանցի կանցա, այդպես որտեվ ես գիտեմ, որ մեր զինվորներ… Հարձակման մասին խոսելի։ Այո, այո, նախ մարսը ամսի օգոստոսի 27-ից 28-ից մտել է կշարքի կենդանակերպ, և Արցախի քարտեզում մարսը հենց գտնվում է կշարքի կենդանակերպում, և ամեն անգամ փաստորեն, երբ լուսինը մտնում է խոյի կենդանակերպ, առիթը բաց չեն թողնում մեր թշնամիները, կրկին հարձակում էր տեղի ունեցել, բայց նաև եթե դիտարկում էինք սոլյար քարտեզը Արցախի, լուսին, մարս, օպոզիցիա անբարենպաստ դիրքավորում, փաստորեն ոչ տարին հնարավոր է ագրեսիվ գործողությունների լինեն մինչև մյուս տարի։ Սիրելիներ, սիրելի արցախցիներ, հայեր, բայց դա է ուղղակի տարվա քարտեզը, այդպիսի տենդենցներ է խոստանում, բայց նաև ակտիվություն կարող է լինել, լուսինը խոյում, մարսը կշերքում, այստեղ ժողովուրդը կարող է բաժանվել երկու մասի, սիրելի Իլոնա, որտեղ ինչը որ այսօր ականատեսակ լինում, հենց այդ օրերին լուսինը խոյում, ժողովուրդն է լուսինը խոյում, այնտեղ մարսը ուժային կառույցները կշերքում ու բանակցությունները, եւ այդ իրենց միջև տեղ ունեցող խոսակցությունները անարդյունավետ կարող են լինել։ Ցավալին այն է, որ Ադրբեջանի քարտեզում դրական օրեր կան, ես արդեն իմ հարցազրույցներում խոսել եմ դրա մասին, որ Արցախի եւ Ադրբեջանի քարտեզը, նաեւ Ռուսաստանի քարտեզը, դա երեք է, շատ մանրամասն ուսումնասիրեցի, ցավոք այդ երեք պետությունների հանրապետությունները, այսպես նշեմ, դեն Ռուսաստանի Ռուսաստան Ֆեդերացիա, այդպիսի այդ հաշվարկներում կատարել այդ օրվա, փաստորեն այդ երեք քարտեզներում, քանի որ նրանք իրենց անկախությունը կամ հարչակվել է հենց Արցախի Հանրապետություն, 91 թվականին է տեղ ունեցել, և գիտեք ինչ, սոցիալական մոլորակներից Յուպիտերը, որը բարեկեցության մոլորակն է, կույսի կենդանակերպում է գտնվում Ռուսաստանի քարտեզում, և ինչներ հետաքրքիր, հուսամ, որ կտեղադրենք այդ նկարները, մեր հայրենակիցներն էլ կտեսնեն, որ Յուպիտեր մոլորակը կանգնած է Արցախի, այսպես է հրճակել, Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն, այդ քարտեզի արեգակի վրա, և ինչ է խորհրդանշում դա, որ չգիտեմ, ցավալի է, թե ոմանց համար դժբախտաբար, ոմանց համար բարեբախտաբար, քանի որ ես քաղաքական կողմնորոշում չունեմ, ես իմ գործն եմ կատարում, բայց շատ կուզեմ, որ մենք ունենանք լավ ղեկավարներ, մենք ապրենք բարեկեցիկ կյանքով, մեր սահմանները լինեն անառիկ։ Ինչևէ, փաստորեն Արցախի ղեկավարությունը ենթարկվում է ռուսական էլիտայի այդպիսի իրավիճակեր, խնդրում եմ, սիրելի հայրենակիցներ, չքաղաքականացնեք, ձեր մեկնաբանություններում էլ եղեք կորեկտ, ես չեմ պաշտպանում Ռուսաստանի և ոչ մի տերության շարը, ես պաշտպանում իմ երկրի շարը և այդպիսի բան կար, ինչներ ցավալին, նաև Ադրբեջանի քարտեզներ բարենպաստ, և եթե ամսի 4-ին, 5-ին տեղի ունենա, ինչպես հիշում ենք, տեղի ունենալու… Այսօր, հենց այսօր տեղի ունենալու Վլադիմիր Պուտին Էրդողան հանդիպումն է սպասվում Շամենած։ Եվ այդ հանդիպման քարտեզը, ես կարծում եմ, որ վաղորոք դա հաշվարկված է եղել, լուսինը գտնվում է ցուլի կենդանակերպում, իսկ Ադրբեջանի քարտեզում լուսինը կրկին գտնում է ցուլի կենդանակերպում, և մեծ տրիգոն դիրքավորում, ինչպես գիտեք, դա ամենաբարենպաստ դիրքավորումն է, որը նախորոք հաշվել են այն ուժերը, որոնք պետք է հաշվեին, թեկուզ այդ Ադրբեջանի այդ իրենց պետության հիմնավորման այդ քարտեզն է փաստորեն բավականին բարենպաստ, այո, դիրքավորումը, ցավոք հողը, ցուլն էլ հողն է, սիրելի Իլոնա, հուսանք, որ իսկ Հայաստանի քարտեզում այդ դիրքավորումները այդքան էլ բարենպաստ չեն, ինձ թվում է կկատարեն առև տուր հողի, ցուլը ինչպես գիտեք առև տուրն է, ռեսուրսներն են, գումարներն են, հուսանք, որ մեզ համար այդքան ցավոք չի լինի, այնտեղ կորոշվի հարցը և Արցախի, և Հայաստանի այդ մեր ցուլի կենդանակերպում իրենք հնարավոր է ինչ-որ մի բան որոշեն ի վնաս մեր երկրի, հուսանք։ Ի դեպ, Տիկին Սարգսյան, դուք նաև նշել էիք, որ ձեր հարցազրույցներում, ձեր տեսաուղերձներում, որ սեպտեմբեր ամիսը առհասարակ շատ կարևոր ամիս է, կուզենայի նաև ձեր հաշվարկներով ինչ սպասել սեպտեմբեր ամսին, առաջացնենք, ինչպես Հայաստանի Հանրապետության համար, այնպես էլ Արցախի Հանրապետության համար, թեև Արցախի մասով կարծում եմ ընդգրկուն արդեն իսկ խոսեցիք, ինչ սպասել առհասարակ սեպտեմբերին։
Այսպիսի մի տենդենց եմ նկատում, սիրելի Իլոնա, որ ապրիլ ամսին Սատուրնը լորակը, նա փաստորեն ձկների կենթանակերպում, անբարենպաստ դիրքեր Արցախի լուսնի հետ, հնարավոր է այդ ժամանակ ճանապարհը բացեն, բայց հնարավոր է միակողմանի լինի, որտեղ Սատուրնը ձկների կենթանակերպում այն կարծես հայաթափման վտանգ կա այդ դիրքավորման մեջ։ Չգիտեմ ինչ կարող եմ որոշել, որովհետև այնտեղ հստակ աշխատում են մասնագետներ եւ մոտ 50 հոգի։ Ցավոք, այնտեղ միայն աստղաբաններ չեն, նաեւ տարբեր էզոթերիկ ուղղությունների մասնագետներ, որոնց միջոցով նաեւ նրանց ներքին այդ հետախուզություն, հակահետախուզություն անպայման հաշվի են առնում նմանատիպ մեզ նման մասնագետների կարծիքը։ Տեսնենք ինչ կլինի, եթե ճանապարհը բացեցին, համենայն դեպս բարդ ասպեկտները, ժողովուրդը ճնշման տակ կլինի, դա ապրիլ ամիսն է, կարող է բացեն, բայց միակողմանի։ Այսինքն առաջիկայում որևէ դրական փոփոխություն սեպտեմբերին տեսնենք, կախված է մեր այս բանակցությունների արդյունքներից։ Ճիշտ ասած, Էրդողանի հետ կապված դեռ կանխատեսումները դա մի քանի ամիս էր, որ նա այո բարդ առողջական վիճակում է գտնվում, դեռ ընտրությունից 2-3 ամիս առաջ կանխատեսել է, որ ցավոք Էրդողանն է անցնել ընտրություններին։ Ահա, իմ գործընկերներից այնտեղ շատ պարզ հաղորդում է տեղի ունեցել իմ տեսակետ, չի սրանք, սրանք իմ անձնական տեսակետները չեն, դա հաշվակներ են, որոնք հավանականություն տալով, այո, այո, աստղաբանության հիման վրա։ Այսպիսի տենդենց է նկատվում, իսկ եթե թողնենք Արցախ, Հայաստան, Ռուսաստան, հա, այդ փոքրիկ այդ դաշտը հանգիստ միաժամանակով, հենց այսօր փոքրիկ վարեգործ Վեներան ի վերջո առիցի կենթանակերպում ուղընթաց շարժումով առաջ են ընթանում, մոտ 12 աստիճանի այդ մոտ ամեն մի կենթանակերպը 30 աստիճան է, Վեներան 12 աստիճանի այդ շեմին արդեն սկսեց ուղընթաց ընթանալ, փաստորեն մոլորակը մոտավորապես մինչև հուլիսի 23-ը առուցի կենթանակերպում համարյա վերջին աստիճանների վրա 20 քանի աստիճանի վրա գնաց, հետո կանգ է առնում մոլորակը, Վեներան արեգակից 48 աստիճան է անցնում և նա պետք է կանգնի, այդպես է ամբողջ երկրում, դա ներդաշնակություն է, ամեն ինչ հաշվարկված է, Մերկուրին էլ իրավունք չունի 28-29 աստիճանից առաջ գնալ, եթե այդպիսի բան չկա, դրա համար հստակ աստղաբաները մի քանի հազար տարի առաջ, նույնիսկ մի քանի հազար տարի հետո մենք գիտենք մոլորակն է, երբ են գնալու, երբ են կանգնելու և երբ դեշարժվեն։ Դե առուցի կենթանակերպը դա բեմն է, սերն է, վառվռուն տպավորություններ, այսպես սեր, երեխաներ են, արդեն փոխհարաբերությունները երեխաների սիրելիների հետ կարող է դրական արդյունքներ տալ, հենց կրկին ինձ երբ որ զանգեցին, ես նշեցի, որ նկարահանման են, այո, առուցի կենթանակերպի ազդեցության տակ ծնված անձնավորությունները, նա սպասում էր Վեներայի ուղիղ դիրքին, որտեղ փոխհարաբերությունները լարվել էր իր ընկերոջ հետ, այո, նա որոշում էր կայացնել, որ դադարեցնեն հարաբերությունները, ուղղակի պետք էր մի քիչ սպասել, այսօրվանից արդեն կամաց-կամաց կորոշեք ինչպես վարվել, ինչ անել, որտեղ Վեներան արդեն առուցի կենթանակերպում ուղընթաց է։ Տիկին Սարգսյան, մեր հետևորդները ինչ չեն ների, եթե այս հարցին որպես հավելում չհարցնեմ, թե կոնկրետ որ նշանների համար է, բացի Այրուցից, հա, որ նշանների համար է ավելի բարենպաստ սեպտեմբեր ամիսը և որ նշանների համար ավելի ռիսկային։ Ահա, շատ լավ հարց է, առավելապես բարենպաստ է սիրո հարցում, գրակի և օդի ազդեցության տակ ծնվածների համար, այնտեղ օդի ազդեցության տակ ծնվածներից միայն ջրհոսների համար այդքան էլ բարենպաստ չի, չնայած մենք նաև պետք է հաշվի առնենք Վեներայի դիրքը կենթանակերպերում, քանի որ ջրհոսները սիրում են ազատություն, նրանց համար եղբայրություն է, հավասարություն է, բայց Վեներան առուց նշանում այն էգոցենտրիկ նշանում է, այստեղ գոռոզությունը թույլ չի տալիս մարդկանց իրենց ձեր արտահայտել, այո, նրանք Վեներան առուցի կենթանակերպում սիրում են, եթե նորմալ դիրքավորումներ է լինում, սիրում են վարտպավորություններ, թանկարժեք իրեր, ադամանդ, ոսկեղեն, այո, եթե Լուսին առուցի կենթանակերպում է լինում, երբ որ այցելուներից մեկի, հաճախորդներից մեկի հետ խոսեցի, ասացի, իսկ ձեր տունը կարող է շատ նման է բանի, թագավորները, որ նստում են իրենց թագավորյանից, ամրոցը չէ, բայց ներքին, ոնց որ լուվրի նման, հիմնականում Լուսինը առուցում ճոխություն է սիրում,
նրանք թագավորական այդ ամենը, եթե տեսնում ես ինտերիերի մեջ այդ աթոռների վրա է երևում ամբողջ կահույքը եւ վառ այո, գույներով այնտեղ վերանորոգումը, ասեց այո, ինչպես իմացաք, ասեք կարող է ցույց տալ, տեսնեմ, իհարկե, երբ որ խոսում ենք, ես նրա գործունեությունը ծանոթ եմ, ամեն դեպքում չի լինում լուսնառուց կենթանակերպում, բայց իր դեպքում հստակ ես երբ որ դրեցինք, կարծես թե գտնում ենք մենք ինչ որ մի ամրոցում, ամրոցը հիմնական Սատուրնի, Սատուրն առուց կենթանակերպում, բայց միևնույն է, ես ինձ զգացի կարծես թագավորանից ինչ որ տեղում էի այդպես է։ Սերը շատ բուրն կարող են այդ արտահայտել խոյերը, նրանք, այո, ինչպես գիտեք, իմպուլսիվ են, միանգամից այսպես մանավանդ, եթե Վեներան էլ խոյին նշանում է գտնվում, սերը շատ արագ կարող են արտահայտել, երբեմն նրանք փոշմանում են։ Բայց միայն դրական հարաբերություններ, իսկ հողի եւ ջրի ազդեցության տակ ծնվածների համար բարենպաստ ժամկետներ են, երբ որ Յուպիտերը արդեն մայիսի 16-ից մտել է ցուլի կենթանակերպում, մեծ բարեգործն է Յուպիտերը, ցուլն էլ գիտեք ֆինանսական այդ ռեսուրսներն են, գումարներն են, մարդու բարձտակած գումարներն են, հնարավոր է, որ եթե քարտեզները դրական դիրքեր են ունեն, նշում եմ եթե, ապա նոր հաջողությունների շրջան է, եւ Յուպիտեր ուրան նրանք ցուլի կենթանակերպում գտնվելով անսպասելի արագ փոփոխություններ են տեղի ունենում, քանի որ ուրանը թրիչքի, տիեզերքի մոլորակն է, զլյոթա, ռուսերեն այսպես, շատ արագ փոփոխություններ հենց տեղ էին ունենում ցուլի կենթանակերպի ազդեցության տակ ծնվածների մոտ։ Եվ լավ պահեք ձեր շրջակայքում գտնվող, շրջապատում գտնվող ցուլերին, նրանք, եթե լավ քարտեզներ ունեն, դրական դիրքավորում են, ապա ձեզ պետք կգան եւ կարող եք օգտվել նրանց հաջողություններից, եթե մտերիմ մարդիկ են։ Չնայած ցուլերը մեկ-մեկ շատ են, հա, դժվար են նրանք ցուլ եւ այդ ձեր կենթանակերպի ազդեցության տակ ծնվածը մի քիչ դժվար են շփվում, եթե Մերկուրին չի գտնում երկորյակում։ Համենայն դեպս դրական տարի է ջրի եւ հողի ազդեցության տակ ծնվածների համար, նշեմ, այդ ձեր ցուլ կույս դրանք հողի տարերքն են, հողի տարերքի կենթանակերպերն են ջրի տարերքներից, Խեցգետին, Ձուկ եւ Կարիճ կենթանակերպը։ Այսպես նոր հնարավորություններ այսօր հենց ամսի 4-ից Յուպիտերը ցավոք կանգ է առնում ցուլի կենթանակերպում եւ նա ուղիղ ընթացքով ընթանալու է դեկտեմբերի 31-ին։ Փաստորեն նոր տարին մենք սկսել ենք նոր տենդեսներ, նոր մեծ հնարավորություններով։ Այս մի քանի ամիսների ընթացքում կարող են նվազել եկամուտները մի քիչ, որովհետեւ եթե շատ են ծախսել ցուլերը եւ նրանք սիրում են։ Պետք է հաշվարկել։ Այո, այո։ Եթե այս 3 ամիսները այդ ձեր գումարները այսպես արագ աճում են եւ դուք արագ եք մատնում եք, ապա մոտակա 3-4 ամիսների ընթացքում նրանք ուղղակի մի քիչ կարող են նվազել եւ դուք ընկնեք պարտքերի տակ, որովհետեւ Յուպիտերը չի սիրում հաշվարկել, ինչ տեսնում, շատացնում է, ապա Յուպիտերի դիրքը անցնելով մարդիկ կանգնում են կոտրված տաշտակի առջև, հա, գիտեմ, պարբերաբար գալու է, ոչ, եթե դուք ուշադրություն դարձնեք ձեզ մոտ հաջողությունները ըստ Յուպիտերի դիրքի լինում է 4 տարի մեկ եւ մեծ փոփոխություններ լինում են 12 տարի մեկ։ Սիրելի Տիկին Սարգսյան, նաեւ մեր հետևորդները խնդրել են մեկ հարց եւս ձեզ ուղղել եւ ձեր դիտարկումը լսել ճակատագրի հետ կապված։ Հնարավոր է առհասարակ փոխել ճակատագրի ընթացքը։ Այսպես, եթե մենք ծնվում ենք որոշակի պահի, շատ կարևոր է նաև աստղաբանական քարտեզների հաշվարկների համար մարդու ծնված ժամն ու րոպեն, եւ բազմիցս լսել եմ այս հարցադրումը, թե մարդիկ ծնվել են տվյալ օրը, տարի ամիսով, ժամն ու րոպեն, բայց նրանք ունեն տարբեր ճակատագրեր, այո, որովհետեւ նրանք ծնվում են տարբեր ընտանիքներում եւ նրանց ճակատագրի վրա մեծ ներգործություն է ունենում նրանց ծնողների այդ քարտեզները, հա, սոցիումը եւ շրջապատը մեծ ազդեցություն ունեն մարդկանց վրա, որտեղ ծնվեցին, կախված այդ սոցիալական միջավայրից, նրանց դաստիարակությունը հենց այդտեղ էլ տեղի ունենում եւ մարդիկ ազարգանում, ապրում են այդ միջավայրի ներգործությամբ։ Մենք որոշակի փուլեր ունենք, շրջափուլեր ունենք մեր կյանքում, որոնք ուզենք, չուզենք, պետք է անցնենք, դասեր կան։ Եթե Սատուրնի դիրքավորում ենք, մենք Սատուրնի անցումային փուլերը մեզ համար դրանք 15, 29, 30, 30, 44, 45
Նաև հանգույցների համար խոսեմ, սիրելի Իլոնա, որ այս պահին շատ մեծ այսպիսի, հենց այսպես կարող եմ ասել, բում, որովհետև հանգույցները, բարձրացող հանգույցը մտել է արդեն խոյի կենդանակետ, ես հիմա դիտարկեմ ժամկետները, ահա, 17:07, այո, 2023 թվականի հուլիսի 17-ին խոյի կենդանակերպ եմ մուտք գործել և այստեղ լինելու եմ մինչ 25 թվականի հունվարի 11-ը։ Խոյ կշերկ առանցքում է լինելու, բարձրացող հանգույց խոյում, իջնողը կշերկում, աստղաբանական մեկնաբանումը կարող եք նայել դրանք հանգույցներին և նրանք շատ կարևոր դերակատարումն են, երբ լուսնի և արեգակի հետ միացումներ են ունենում, այդ ժամանակ խավարումներն են տեղի ունենում և ճակատագրական այդ իրադարձությունները տեղի են ունենում մանավանդ այն մարդկանց մոտ, որոնք ծվել են հենց խավարումների ժամանակ և նաև իրենց այս մոտակա ժամանակներ մենք ունենք հոկտեմբերի կեսերին արդեն խավարումներ, բարդ իրավիճակն են լինելու։ Նկատելին խոյ, կշեր, կայծեղջուր և խեցգետին ազդեցության տակ ծնվածների վերջին օրերի, ծնվածների դրանք հունվարի 20-ի մոտակայքում կներեք։ Հա, այո, հունվարի 20-ի մոտակայքում, այնտեղ ապրիլի 20, որովհետև այդ ամսում այն այո, հուլիսի 20, գիտեք ինչով, որովհետև այդտեղ ջրի վերջին աստիճանը, այդտեղ ջրի սկիզբը դա դեկտեմբերի 20-ն է, հուլիսի 20, որ արդեն այդտեղ ջուր եւ այդտեղ խեցգետին եւ արյուծ։ Ահա, այդ վերջին օրերի ծնվածներ, որտեղ Պլուտոնը գտնվում է այդտեղ ջրի վերջին այդ 20-ին աստիճան, ինքը այսպես մի քանի ամիս մեկ շարժում է ջրհող և այդտեղ ջուր խնդիրներ կան, հանգույցներն են արդեն մի քիչ առաջ են գնացել, մոտ 26 աստիճան են, բայց խնդիրներ կան, փաստորեն խեցգետինը ասեցինք հուլիսի 20 և այնտեղ եթե կշերկն է, կշերկի վերջին աստիճանները, ոչ թե սեպտեմբերի 20, այլ հոկտեմբերի 20-ի մոտակայքում ծնվածները ունեն խնդիրներ միջանձնային հարաբերություններում, փոխզիջումների չեն գնում, ցավոք, հենց նրանք, ովքեր գտնեն 37, 38, 56, 57, այդ 18-19 այդ տարիքային շրջափուլերում, ինչ է տիեզերքի պահանջը, որ իջնող հանգույցը կշերկում, բայց այսպիսի մի իրավիճակ էլ կար, որ հաճախորդներից մեկը դիմեց, նա շատ էր զիջում իր ամուսնուն, իսկ ամուսինը պարբերաբար նրան ճնշում։ Այս դեպքում, երբ որ բարձրացող հանգույցը խոյի կենդանակերպում է, ուղղակի պետք է մարդը իր անձնային որակները, կամային որակները այսպես սերտի, հա, կամ արդեն գործի հենց այդ որակը, բայց ոչ թե այն դեպքերը, երբ կանայք նախահարցակ են, նրանք չեն ենթարկվում իրենց ամուսինների, այս կոնֆլիկտային փուլերում ցավոք արդեն նկատելի են ամուսնալուծության փաստերը, ինչ ցավալի է 56-57 տարեկան մարդը դիմում է ամուսնալուծության, դա ժամանակավոր բնույթ է կրում, գիտեմ, որ խոյերը մի քիչ չեն սիրում ենթարկվել, կշերտներն էլ այս պահին մարսը կշերկի կենդանակերպում, կշերկներն էլ մի քիչ այսպիսի տարաձայնություն կա, խոյերը այնտեղ կարծես իրենց մոլորակը եկել է կշերկ կենդանակերպ, լարումներ կա, պետք է հասկանան, որ ժամանակավոր է, մինչ մարսը մտնի արդեն կարճի կենդանակերպ, խնդիրները մի քիչ կնզվազեն, բայց խոյ խեցգետին, հաստորեն կշերկ և այդտեղ ջուր կենդանակերպերի ազդեցության տակ ծնվածների մոտ, պարբերաբար մինչ 25 թվականի հունվար ամիսը դեռ խնդիրներ կարող են լինել միջանձնային հարաբերություններում, գործընկերային հարաբերություն, որովհետև կշերկը միայն միջանձնային հարաբերությունները չի, նաև շրջակա միջավայրի հետ, բայց հարևանները և այնտեղ իրենց դրուզյա պայծիրիա սմրիֆիրիանտներ գրուպա, հա, գաղափարակիցները չեն, դա շրջակա միջավայրն է, օրինակ եթե մարդը այնտեղ նա դերասան է, ապա այդ իր շրջանակն է, այո, խնդիրներ կան, կոնֆլիկտներ կլինեն գործընկերների, զուգընկերների հետ, ցավոք կշերկները կարող է չզիջեն այս արանքում, պետք է ուղղակի բալանսը պահել, գիտեք, որ կշերկը շատ է սիրում այսպես տատանվել, խոլներ հարցակում է, այդ միջին մակարդակով այսինքն ռիսկային փուլում ենք այս պահին, այո, այո, այո,
Իսկ ինչպես այդ բալանսը պահել, Տիկին Սարգսյան? Կախված սիրելի Իլոնա, քարտեզի առանձնահատկությունը, տեսեք, մի դեպքում կինը անընդհատ ամուսինը ճնշում, խանդի տեսարաններ, ես իրեն հասկացրեցի, որ մի քիչ կարող ես դու քո մասին մտածել, քո դիրքերը մի քիչ բարելավիր, որտեղ նա լռում է պարբերաբար, որպեսի տանը անախորժություններ չլինեն։ Մեկ ուրիշ դեպքում ագրեսիվ էր դարձել կինը, հա, կամ մայր աղջիկ փոխհարաբերությունները, որոնք ունեին բարդ դիրքեր, մեկի քարտեզում Մարսն էր խոյում, մյուսի քարտեզում Մարսը կշերտում էր, մեկի քարտեզում Սեյլուսին էր խոյում, մյուսի քարտեզում Սեյլուսինը կշերտում էր, ցավալի վիճակում թշնամաբար տրամադրված իրար հետ, մայրիկն էր ուղակի դիմել, ես նրան նշեցի, որ սա անցումային փուլ է, և երևի տիեզերքը Աստված էր ուղղորդել, որ հենց նա դիմի ինձ, որտեղ ինքը մեծ էր տարիքում, ինքը փող զիջման գնայի, իր բալիկն է, ինչև է, հա, լավն է, վատն է, ես ասեցի, որ դուք ուղակի ճակատագրի սարքած ծուղակն եք ընկել, բայց քանի որ դուք եք դիմել, մայրն էլ դիմել ինձ, առաջին քայլը դու սկսիր, նախ որպես մայր, որտեղ այնտեղ քո ձագուկն է, որքան էլ որ չի սիրում, որքան էլ ոչ կոնֆլիկտային, հետո որպես մարդ, որը հասկանում է արդեն բարձացող հանգույցը նրա մոտ ջրոսի կենթանակերպումը, հասկանում է տիեզերական օրենքները, ուղղակի պետք է ըմբռնումով մոտենա իր բալիկին և ճանապարհներ փնտրի նրա հետ հարաբերությունները լավացնելու համար։ Իդեպ, սիրելի Տիկին Սարգսյան, հաշվի առնելով, որ դուք շփվում եք ամենատարբեր, հա, մակարդակի, ամենատարբեր սոցիալական հարթության վրա գտնվող մարդկանց հետ, կուզենայի, դուք ձեր համար առանձնացրել եք վիճակագրություն, գոնե մոտավոր ունեք, ինչով են պայմանավորված վերջին շրջանում ամուսնալուծությունները, որովհետև շատ հաճախ երիտասարդ զույգերը շատ մեծ սիրով ամուսնանում են, իրար շատ ինչ շատ դժվարությամբ, հա, իրար հասնում են, ամուսնանում են և 1-2 տարի իրար հետ, հա, համատեղ ապրելուց հետո բաժանվում են, կարծես թե այն սիրող զույգերը չէին, որոնք որ այդպես դժվարությամբ իրար հասան։ Նախ արդեն նշեցինք հուլիսից, որ ուղակի հանգույցները խոյի կշերկ առանցքում են, նրանք տարուկես համարյա այդ առանցքն են շոշափում, միայն խոյի կշերկ, այդ ձեղջուր և խեցգետին այդ կենթանակերպերի ազդեցության տակ ծնվածների համար չէ, այն բարենպաստ, այն միևնույն է, այդ ֆոնը ստեղծում է նաև տիեզերքում, կամ մարդիկ, դա միայն արագյակի դիրքով ենք մենք դիտարկում, կա ասցենդենտը, կա այնտեղ սինթետիկ նշան, իմ դասընթացների ժամանակի միջայլոց շատ մանրամասն ուսումնասիրում ենք, ասցենդենտից բացի նաև արքային դրսևորներ մարդկանց մոտ դրսևորում են սինթետիկ նշանի միջոցով, լուսինն է, մարդուն է, աշխարհն է, օրինակ անձնավորությունը կարող է արեգակով, արեգակը իր ծնված պահին գտնվի խոյի կենթանակերպում, լուսինը գտնվի խեցգետնի կենթանակերպում, այդտեղ անբարենպաստ դիրքեր են, փող զիջում հնարավոր է տեղի չունենա, այսպիսի տենդենց կա, Սատուրն մոլորակի դիրքով է լինում, երբ որ Սատուրն գտնում է 4-րդ տանը խեցգետնի կենթանակերպում կամ ամուսնու այդ մոլորակը, կինը ստիպված պետք է հոգտանի ամուսնու ծնողների մասին համար, հա, այսպես ցավալի է, բայց ջահերները չեն ցանկանում, մանավանդ եթե խեցգետի խոյ կենթանակերպերում այդ աղջիկը դիրքավորումներ է լինում, նա չի ենթարկվող ուղղակի տեսակ է, և վերջերս ուղղակի այդպիսի միջադեպ տեղի, այդպիսի խորհրդատվություն կար, աղջիկը նշեցի, որ ուզես թե չուզես, հենց ինքը այդպիսի դիրքեր ունի, տղան իրենց արում եք զավակներ, որ կյան, եթե այս ընթացքում չէ, բայց կյանքում այնպես է դասավորվելու, որ դու պետք է հոգտանես քո երկրորդ կեսի ծնողների համար։ Եվ ինչն էր հետաքրքիր, հենց մի քանի օր առաջ է, երբ այցելեցին ինձ զույգերը իրենց փոխհարաբերությունների մասին ինֆորմացիա էին ուզում ստանալ, պատմեցի ձեզեր, որ այսպիսի իրավիճակներ էր իրենց մոտ, քարտեզում հստակ նախասահմանված էր, այո, երբեմն քարտեզը կարծես կարդում ես, այսպես դնում ես, քեզ թվում է հեքիաթ ես կարդում, թե կամ այսպես ստեղծագործությունը գրված է ուղղակի սիմվոլների միջոցով, և տարբեր այդ իրավիճակները քննարկեցինք երեխայի հետ կապված հարցերը եւ այլն եւ այլն, ի վերջո, երբ որ արդեն ավարտում ենք, ամուսին ասեց, չի կարող այսպես լինել աստղաբանության շրջանակներում, որ այսպիսի հստակ ինֆորմացիա տրվի, ես ճիշտ ասած սկզբից չհասկացա, հարցացի ինչի մասին է խոսքը, ասեց, չի կարող լինել, սա ինչ որ մեկը ձեզ ինչ որ բաներ ասել, ապշեցուցիչ էր, իմ համար աբսուրդ էր դա, բայց որ մարդու քարտեզը այդպես խոսեր, այդպես ամեն ինչ գրված լիներ,
Da, ուղակի ինչը մեկ անգամ եւս փաստում է, որ իսկապես աստղաբանությունը գիտություն է եւ այո, եթե ժամի եվրոպեի ճշտությամբ քարտեզները լինում են, նաեւ մեթոդ կա, մենք դա կոչում ենք ռեկտիֆիկացիա, ժամի եվրոպեի ճշտում աստղաբանությունը նա գիտությունների մայրն է, այդ մեթոդների ճիշտ է, շատ ենք չարչարում, հնարավոր է մի քանի ժամ չարչարենք, որպեսզի մարդու ծնված ժամը գտնենք, եթե բարդ մոլորակներ Ուրան, Նեպտունը չգտնվեն ասցենդենտի վրա, որոնք նրանք խանգարում են հիմնականում, Նեպտունը խաբում է, Ուրանն էլ կոնկնիկ է, իր աճակները նենց է, այնպես է ստեղծում, որ դժվար կարողանան գտնել, բայց լինում է գտնել ծնված ժամն ու րոպեն եւ կատարել կանխատեսումներ, կանխատեսումների կատարման հետ կապված լինում են անլուծելի խնդիրներ, սիրելի Իլոնա Քարտեզում։ Ես այո նշում եմ հաճախորդներին, այցելուներին, որ այս խնդիրը կա։ Եթե կանխատեսումը չկատարվեց, կախված է նաև քեզանից, որտեղ այս բնավորության արդյունքում հնարավոր է, ճիշտ է, տենդենսները կա, եթե ինչ-որ մեկը ցանկանում է, լավ, Յուպիտերը ցանկանում է լավություն արի, եթե դու չուզես, չօգտվես այդ էներգիաների դրական ազդեցությունից, ինչպես կարող է տեղ ունենալ, հարկ է տեղ ունենում մարդու կյանքում, ոչ, մարդիկ պետք է փոխեն իրենց, այո, որպիսի մոլորակների բարենպաստ դիրքավորումները նրանք օգնեն մարդկանց, ցավոք խնդիրներ կան երեխա չունենալու հետ կապված, չամուսնանալու հետ կապված, երբ քարտեզը բացում եմ, միանգամից կարող եմ ասել, դիմում եք երեխայի համար, ամուսնալուծված եք, սա արդեն վերջ է, սա արդեն մի քանի տարի է այդ հասել ենք նույնիսկ այդ մակարդակին, եւ իրոք քարտեզները խոսում են, լինում է լուծվում է, լինում է, որ ժամանակի հարց է, երբեմն լինում է, որ քարտեզները ուղակի անփոփոխ են մնում, որտեղ անփոփոխ եւ անկոտրում են լինում այդ քարտեզների տերերը, դրանք կարող են լինել այդտեղ ջուր, խոյ, խեցգետին եւ կշեռ, նրանք բացարձակ նշանն է, բացարձակ խաչն է, նրանք շատ դժվար են փոխում իրենց տեսակետները, իսկ հողի տարերքներից ֆիքսված նշաններից ցուլը, ցուլն է, նրանք ռուսներեն կապրիզնի հայերեն կմահաճ, կմահաճ նշան են, այո, առուցները դժում են իրենց գոռոզության պատճառով, ջրհոսները դժում են իրենց բաց սիրտ լինելու, որ իրենց նվերում են իրենց շրջապատին, եւ կարիճները երբեմն դժում են, երբ որ շատ հաշվում են ուրիշի փողերը, ռեսուրսները կամ գողանում են դրանք, այո, այդպես է լինում։ Տիկին Սարգսյան, նաեւ հետաքրքիր է ձեր դիտարկումը, կատարածված տեսակետ, չէ՞, աստղերը հուշում են, բայց չեն պարտադրում, կուզենայի որպես աստղաբան մեկնաբանեիք այս արտահայտությունը։ Ահա, վերջերս հենց իմ նկարանների ժամանակ այսպիսի հետաքրքիր միջադեպ էր, դիրքավորումների չէի տեսել, բայց լինում են օրեր, որ ուղղակի գիտեք, այս ժամին մենք նկարահանում ենք կատարում, խանգարող հանգամանքներ շատ, սիրելի Լոնա, շենքի առաջում, շենքի հետևում շինարարություններ, այդ մետաղի ձայն է գալու, ի վերջո լուսամուտները փակելուց հետո զգացիք, որ շենքի ներսում է տեղը, գնամ տեսնեմ այնտեղ նորից էլի ինչ որ երկաթե դուռ են սարքում, ասի մի վարկյան մի հատ հենց հիմա դիրքավորումները դիտարկեմ, դիտարկում եմ լուսինը ջրհոսի վերջին աստիճանում, Սատուրնի հետ միասին ձկներում, եւ անբարենպաստ Յուպիտեր Ուրանի հետ, հերիչի լուսինը գտնում էր Ուրանի տանը ջրհոսում, եւ նա կռվում էր Ուրանի հետ, այո, հոսանքի խափանում, մոռացել էի նույնիսկ ծրագիրս միացնել, որտեղ է այնտեղ ցույց ենք տալիս աստղաբանական քարտեզը, դրա հետ մեկտեղ վերջում է լույսերը անջատվեց, դե եկեք ասեք, որ աստղաբանությունը չի աշխատում, այո, զավեշտալի դեպք է, վերջում երկու րոպե ասացի օպերատորին, խնդրեցի, որ մենք այդպես էլ թողնում ենք, վերջ մենք հաղորդում, որովհետև եւ այդ հոսանքի խափանումը տարածաշրջանային է, ամբողջ մի քանի վարչական շրջան ուղակի չունի, մի քանի ժամ պետք է սպասենք, այդպես էլ եթե այնուամենայնիվ պետք է աստղերին լսել, այո, այնուամենայնիվ ես պետք է հաշվի առնեի այդ դիրքավորումը եւ այդ օրը նկարում չանեի, բայց խիստ զբաղվածության արդյունքում, քանի որ օրերի վրա այդպես ցուցակը կազմած է, ի տարբերություն շատերի ինձ մոտ ամեն ինչ համակարգված է, ես ցուլի ազդեցության տակ ծնված եմ, այո, եւ ցուլերը հողի մանավանդ այնտեղ ուրիշ նաև ֆակտորներ կան, եթե ինչ-որ բան ես անում, պետք է անես ժամանակին, պետք է ամեն շաբաթ դահես չէ, ամեն շաբաթ ծրագրեք հաղորդումներ, հա, որոշակի օրերի ժամերի, այո։ Տիկին Սարգսյան, եւ եւս մեր հետևորդների կողմից հնչեցված հարց, որը կհնչեցնեմ, հետաքրքիր է, ինչ են խոսում, ինչ է փաստում աստղաբանությունը երազների մասին։ Երազները դրանք Նեպտունի ազդեցության ներքո են, ինչպես գիտենք, Նեպտունը դա ձկների կենթանակերպի ղեկավարն է, երազներ կարող են տեսնել ջրի ազդեցության տակ ծնվածներ, ձկներ, խեցգետին, կարիճ կենթանակերպի ազդեցության տակ ծնվածները,
կարիճը, քանի որ այնտեղ եթե ուրիշ արդեն մոլորակային դիրքավորումներ լինեն, համենայն դեպս նա գտնվում է, գիտեք, որ պատզիմնոյ ցարպ, հա, կներեք ռուսերենից համար, կրթությունս աստղաբանական, իմ ջայս ռուսերեն եմ ստացել, այո, դա վերգետնային, հա, այդ թակավորությունն է, այո, թակավորությունն է, այնտեղ նրանց մոտ հեշտ է այդ աշխարհներին մուտք գործել, մահացածների, մեռայլների եւ այդ դաշտը կարծես չկա եւ եթե մարդու ծնված պահին նաեւ լուսինը գտնում է ձկներ, խեցգետին եւ կարիճ կենթանակերպի ազդեցության ներքո։ Եթե սև լուսնի դիրքերով ենք դիտարկում, երբեմն այդ չարագուշ լուրերը կարող են գալ լուսնի բարդ դիրքերով, լուսի, նեպտուն, այդ մոլորակների բարդ դիրքերով այդ կենթանակերպերում։ Ձկների համար, ձկները քանի որ քրիստոնեական այդ տրադիցիան է, գիտեք, բարեգթության այդ կենթանակերպը, խորհրդանիշն է, նաև հենց մեր քրիստոնեական այդ ուսմունքը նա կարծես կրոնը հենց այդ էլ խորհրդանշում է, դա էլ հենց պրոպագանդում է, մարդիկ դավանում են այդ սկզբում, ով հիմնականում կարող են տեսնել հրեշտակների, քանի որ ձուկը հրեշտակների, լավ դիրքավորումների, Յուպիտեր, Նեպտուն, դրական դիրքերի դեպքում, երբեմն ես նկատել եմ, որ նրանք ունեն պահապան հրեշտակներ, այո, այդ հրեշտակներ են գալիս նրանց հուշում, նույնիսկ Յուպիտերը խեցգետնի եւ նաեւ ձկների կենթանակերպում։ Հոգեբանության այս առանցքով դիտարկել Սիմիջալոց բազային կրթությունս արդեն 7 տարին է լրանում հոգեբանության շրջանակում եւ շատ-շատ այդտեղ վերապատրաստումներ հոգեբանության տարբեր բնագավառների շրջանակներում, այնտեղ ավելի շատ կարողանում են վերծանել, վերլուծել, դա ֆսիխոանալիզն է, դա Ֆրոյդն է, Սիգմունդ Ֆրոյդն է, այնտեղ նաև վերծանում են այդ քնի և երազների հետ կապված Կարլ Գուստավ Յունգը։ Տարբեր են այնտեղ, և նրանց նշում են, որ անգիտակցականից եկած խնդիրները, երբեմն նրանք երազների կամ ենթագիտակցության մեջ այդպես ստեղված խնդիրները երազների միջոցով լուծումներ են տրվում, բայց երբեմն իրավիճակը կախված չի լինում մարդուց, և նա առավոտյան արթնանում է, տեսնում է ինչ-որ բան, և կան այդպիսի մարդիկ, որոնք ուղղորդում են, նրանք գերզգայումն են, նրանք ովքեր ծնվել են ջրի ազդեցության ներքո, կամ եթե մոլորակներ ունեն լուսինը, մանավանդ եթե լուսինը այնտեղ գտնում, նրանք ամեն ինչ, եթե նաև կին է, նրանք այդ ամենը զգում են հոգով, քնած ժամանակ, այո, այդ ամբողջ ինֆորմացիան կարող է գալ, կախված են կրկին քարտեզի առանձնահատկությունից։ Սիրելի Տիկին Սարգսյան, նաև մեկ հարց եւս, տեսեք, ավանդույթ է կարծես թե դարձել, որ մահացած տատիկի, պապիկի կամ հարազատ մարդու անունը դնում են նորածին երեխայի վրա, եւ շատ հաճախ այստեղ եւս կա տարատեսակ կարծիքներ, որ նման դեպքում երեխան սկսում է կրել մահացած մարդու կարման, իր վրա է վերցնում մահացած մարդու կարման։ Այս առումով աստղաբանության տեսակետից, կուզենայի տեսանկյունից, կուզենայի ձեր դիտարկում առհասարակ, որքանով է ճիշտ մահացած մարդու անունը դնել նորածին երեխայի վրա, և արդյոք աստղաբանության տեսակետից ապացուցված է կամ հակառակը, որ այդ կարման, մահացած մարդու կարման երեխան նորածինը վերցնում է իր վրա։ Հա, քանի որ հարցերը այսպես, հա, սպոնտան էին կամ որ չենք էլ դիտարկել այս հարցի շրջանակներում, այո, եթե թվագիտության, քանի որ նաև շատ խորացած եմ եղել թվագիտության այդ օվկիանոսում, հետո անցել եմ այդ գիտության շրջանակում, հետո անցել եմ աստղաբանության, քանի որ զգացել եմ, որ ինչ-որ մի բան թերի է, այո, թվերը շատ ազդում են մարդու վրա, մանավանդ անվան թվերը, նրանք փոփոխման ենթակա չեն, և այդ թվերը իրենց էներգետիկ դաշտով մարդու վրա ազդեցություն ունենում են, որոշ չափով նրանք կարող են ասել, իհարկե այնտեղ ազգանվան արդեն կարող է բարեկամի, տատիկի հետ այնտեղ ազգանունները տարբեր լինեն, որոշ չափով փոփոխություններ ենթարկի, էզոթերիկ առումով երբեմն նկատելի են լինում, որ այո, այդ ճակատագրական խնդիրները երեխան վերցնում է իր վրա, բայց աստղաբանության տեսակետից, տեսանկյունից դիտարկենք, որոշակի համատեղելիություն է լինում նրանց քարտեզների մեջ, դրանք լուսնի հանգույցներով են լինում, Սատուրնի դիրքով է լինում, այո, հանգույցներով կարծես իրենց այդ ճակատագրական կարմիկ շրջափուլերը նորից ապրում են տվյալ անձնավորությունը, կամ սև լուսնի դիրքով է լինում, երբեմն լինում են, հարցեր եմ տալիս, որ երբ որ սև լուսինը խեցգետնի կենթանակերպում է լինում, չնայած շատ բաներ որոշում չբացահայտել, լավ, հարցեր եմ տալիս, հարցում եմ, արդյոք
ձեր տանը, ինչ որ մեկը զբաղվել է սև գործերով, սև լուսնկարիչում, խեցգետնում, դրանք հետագայում ազդում են իրենց ժառանգների վրա։ Եվ որ տատիկները, այո, զբաղվում են սև գործերով, մոգությամբ, իրենց թորնիկների վրա այդ ամենը, եւ ես շատ էի եղել, երբ որ քարտեզները դիտարկում, հարցնում եմ, մայրական կողմից կա ինչ որ մեկը, որը զբաղվել է մոգությամբ, ասում եմ, այո, մայրական տատիկս եւ նաեւ հայրական տատիկս, այո, այդ անձնքները եւ այդ բարդ բացասական ինֆորմացիան հնարավոր է, որ հենց այդ միջոցով փոխանցվի երեխաներին։ Միայն թվագիտությունը չի, նաեւ աստղաբանությունը, այստեղ Սևլուսնի հանգույցն և նաև Սատուրնը, որը կարմայի մոլորակն է, այդ մոլորակների դիրքը։ Իհարկե նաև ասցենդենտն է, չգիտեմ, մեր հետևորդներ շատ ծանրաբեռնեցի աստղաբանական տերմիններով, ասցենդենտը, թե մարդիկ ինչպես են ընկալում քեզ, քո արտաքին տեսնի, այո, ասցենդենտի վրա շատ կարևոր ազդեցություն կարող է ունենալ հարազատի այդ։ Շատ ճիշտ նշեցիք, Տիկին Սարգսյան, հարցերը սպոնտան էին, ինչ հաղորդումը սկսելը չէին քննարկել, բայց այնքան դրական աուրայով սկսեցինք զրույցը, որ հարցերը ինքստինքյան գալիս են, և նաև մայրիկների մասին խոսեցինք։ Տարածված տեսակետ կա, որ մայրական անեծքի դեմ որևէ ուժ չի կարող, հա, մայրական անեծքը ամենահզոր անեծքն է։ Կուզենայի կրկին աստղաբանության տեսանկյունից դուք դիտարկեիք այս հարցը և հնչեցնեիք այս հարցի պատասխանը մեր հետևորդների համար։ Բարեխտաբար ես իմ մայր ծնողը աշխարհի ամենաբարի մայրն է, և իմ քարտեզում այդ ամենը երևում է, և նրա դաստիարակության ներքո նաև հրաշալի քարտեզն եմ, չնայած շատ բարդ դիրքավորներով։ Դրա մասին խոսում ձեր կենսագրությունը, այո։ Այո, արդար նշանում է իմ մայրիկի նշանը, ես շատ հպարտանում եմ իմ ծնողներով, նրանք արժանի դաստիարակություն են տվել ինձ։ Այո, և միշտ զարմանում է, ոնց կարող է այդպիսի ընտանիքում և այդ դաստիարակություն և այդ կրթությունը ստանալով և չհասնեի կյանքի իմ հաջողությունը, և իհարկե դրա համար ժամանակ էր պետք, եկավ ժամանակ, այդ ամենը եղավ։ Մայրիկի անեծքը ամենածանրն է, ծանրագույնն է, և հենց այն դեպքը, երբ որ ես պատմեցի ձեզ մայրի և աղջիկ փոխհարաբերությունը, դա հայտարարություն էր, դրանք պատահական չեն լինում, մարդիկ պատահական մայր, աղջիկ, ամուսին, հայր, երեխաներ, երբ որ էզոթերի գիտությունների շրջանակներից, երբ որ դիտարկում ենք, այնտեղ նշվում է, որ մարդը, եթե այս ժամանակահատվածում ծնվում է, նա հոգին նրան պայմաններ է դրվում, որ դու պետք է ունենաս այս ծնողը, այս ամուսինը և այլն, հա, չեմ վիճում, նաև չեմ այսպես պրոպագանդում, բայց այդպիսի, երբ որ դիտարկում ես քարտեզը, ես տեսնելով Լուսնի դիրքը հարցում եմ, մայրիկդ խեցգետնի ազդեցության տակ է, այո, մայրիկդ այդտեղ ջուրի ազդեցության տակ է, հիմնականում քարտեզները ցույց են տալիս, Լուսնի դիրքը կա, մայրիկի ասցենդենտը, ինչ որ ասցենդենտ Լուսին արեգակ փոխհարաբերություն, բայց եթե հարցը վերաբերում է մայր և երեխա, մանավանդ աղջիկ փոխհարաբերություններին, ապա Լուսնի դիրքը շատ կարևոր է, սև Լուսնի դիրքը, Սև Լուսնի դիրքը, խեցգետին, կարիչ և ձկներ, մանավանդ, եթե դուք ունեք անեծքներ մի տվեք, մի քանդեք ուրիշի ընտանիքները Սև Լուսնի խեցգետնում, Սև Լուսին առոծի կենդանակերպում մի անեծեք ուրիշների երեխաների, որտեպ այդ անեծքները ետ կվերադառնան ձեզ, ինչ հետաքրքիր այս պահին հենց ինֆորմացիան գալիս է, Սև Լուսնին է կարճի կենդանակերպում, մոգությամբ եթե զբաղվեցիք, եթե չար գործեր արեցիք, վերադառնալու է ձեզ, Սև Լուսին է ջրհոսի կենդանակերպում, այն աստղաբաները, որոնք օգտագործում են իրենց գիտելիքները, տեղեկատվություն, վատ տեղեկատվություն հաղորդելով, ջրհոսը, ինչպես գիտեք, դա համացանցն է, դա հեռուստատեսություն է, դուք էլ եք չարի հետ կապած, և այդպիսի մասնագետներ հենց մեր հարթակում կան։ Երբ որ Սև Լուսինը գտնվում է, այսպես նշեմ, ձկների կենդանակերպում, կրկին նրանք հնարավոր է որոշ չափով մոգության և այդ ուժերի հետ են կապած, եթե մարդը ունի ունակություններ, նա տեսնում է, չէ, երազները տեսնում է, ապա այդ ունակությունը իր հոգևոր ունակությունը, մանավանդ նրանք, ովքեր կրոնի շրջանակներում, Սև Լուսինը ձկների կենդանակերպում, կարող են լինել կրոնավորներ, որոնք մարդկանց տանեն վատ ճանապարով, հա, մոլորեցնող, այո, դրանք նաև կապած են Սև Լուսնի հետ, այսպես եկավ իմ միտքը, և մայրական անեծքը ամենավատ, չգիտեմ, խոսքն է, դա չարիք է, մի ասեք ձեր երեխաներին, կամ ձեր հարազատներին, կգա մի պահ, երբ դուք ուղղակի չեք կարող նրանց ներողություն խնդրել, ուշ կլինի, ցավոք այդպես է, դրա համար ձուկ շրջ, ձեր շրջապատում, չնայած խոյերի, երբ որ Լուսնը խոյում է, կարիճում է, ճգնաժամային իրավիճակն է մամայի, մայրիկի հետ,
Այո, այդպես իրավիճակները ուղակի բաց թողեք, փորձեք շտկել, եթե Լուսինը խոյում է, սպորտով զբավեք, Լուսինը կարիճում է, աշխատան գտեք, որտեղ էքստրիմ կա, 911-ն է, նկրտություն ստանան, գնան աշխատեն հիվանդանոցներում, այո, այդ վայրերում մարդիկ ուղակի իրենց էներգիան կարող են բատնել, ցավոք շատերը արդեն տարիքային այնպես շրջապուլերում են, որ չեն էլ կարող այդքան անել։ Շատ շնորհակալ եմ Տիկին Սարգսյան հագեցած, գիտական և իսկապես այսօրյական զրույցի համար և հաղորդման վերջում կուզենամ նաև մեր հետևորդները վստահեմ ես հարցում ինչ չենների, եթե չարցնեմ ինչպես դիմել ձեզ և ինչպես այդուք նշեցիք շատ տեղին սևմոգության հետևից չգնալ այսպես ասած այն մարդկանց հետևից, ովքեր որ իրենց ունակությունները սկսում են օգտագործել, հա, տարբեր ինչ-ինչ խնդիրներ լուծելու համար, ֆինանսականից սկսած մինչև այլ խնդիրներ, ինչպես տարբերել իսկական աստղաբաններին և… Լավ, այսպեսի մի սպոնտան հարց է ձեզ տամ, ինչպես եք դուք հրավիրել ինձ ձեր տաղավարը… Ես ձեզ հրավիրել եմ, այո, մեր հետևորդների հետ ևս կարող եմ կիսվել, ձեզ հրավիրել եմ, քանի որ ձեզ մոտ եկել են, հա, կոնկրետ մարդիկ, ովքեր որ տեսել են ձեր իսկապես գիտելիքը, փորձը, իսկապես օգնել են նրանց կյանքի ինչ-որ փուլում ճիշտ ուղղության վրա գնալ, և հենց իրենք մեր հետևորդներից են ի դեպ, իրենք ինձ ուղորդեցին, որպիսի անպայման ձեզ հրավիրեմ և ձեզ հետ զրույց ունենամ։ Սիրելի Իլոնա, շնորհակալություն, ես ձեզ շատ սիրում եմ իմ հետևորդներին։ Իսկապես ունեք հետևորդների մի մեծ բանակ։ Շնորհակալ եմ կրկին ձեզ, իմ գործընկերներին, որտեղ իմ գործընկերները շատ են, իմ հետևորդներն է, կարող է մի պահ քիչ դիտարկեն, մյուս անգամ ավելի շատ լինին դիտումները, բայց բոլորը ինձ մոտ ես նշեցի, նաև Սարաֆան ռադիոն է աշխատում, ռուսական տերմին, որ մեկը մյուսին այսպես ուղորդում են և… Ինչ է այս դեպքում ևս աշխատում։ Այո, ուղղակի սիրեք ձեր հաճախորդներին, մի խանգարեք ձեր գործընկերներին, մի բամբասեք ձեր գործընկերների մասին, ձեր աշխատանքը կատարեք։ Ես շատ հաճույքով եմ, իմ մոտ ճիշտ ասած մի քիչ շատ է էմպաթիան հոգեբանության այդ շրջանակներում, այո, խղճահարությունը շատ են, դա կրկին իմ Լուսնի դիրքերով է, աշխատեք նրանց հետ, հնարավորին սահմաններում ուղղակի փորձեք օգնել, նրանց փոխարեն որոշում պետք չի կայացնել, մասնակետը չպիտի ասի, դու սա ես ամ, ես դիրքավորում է դիտարկում, ասում քարտեզը սա է, որոշում կայացնելը քոնն է, այո, ձգտում եմ օգնել մարդկանց հնարավորին այդ սահմաններում և չեմ ցանկանում և չեմ խանգարում ոչ մեկին իմ աշխատանքում։ Ինչպես ձեզ դիմեն, Տիկին Սարգսյան։ Հեռախոսահամարը հիմնականում լինում է իմ YouTube-յան, այդ եթե ալիքում դու Գրեգան ես Սարգսյան, երբեմն ռուսերեն աստրոլոգ, հայերեն աստղաբան, ինքը վերում այնտեղ իմ YouTube-յան ալիքի վրա այնտեղ տակ մեկնաբանություն եմ և նկարագրություն բաժնում է նշվում, Facebook-ում, Instagram-ում Գրեգան ես Սարգսյան, եթե նշեք աստղաբան, աստրոլոգ, վերում է այնտեղ կա։ Դժվար չի, սա համացանցի, ապագայի, ինտերնետի դարն է, մեծ, եթե մտնեք այդտեղ լինում կարողանում են գտնել, և Viber, և WhatsApp, այդ երկու հարթակներով հիմնական գրեք, որտեղ զբաղվածությունս մեծ է, երբեմն Instagram-ն եմ չեմ տեսնում, երբեմն Messenger չեմ տեսնում, Viber, WhatsApp ինքը ավելի հասանելի, արագ երևում է ինձ մոտ։ Կրկին անգամ շնորհակալ եմ Տիկին Սարգսյան, այսքան ջերմ, դրական և իսկապես այսօրյական զրույցի համար, շնորհակալ եմ։ Նմանապես։